Էսյան չպայես։ Շահան տղան լիխապող է, էսյան չպայես։ Չնեղանանք իրարից։ Դուք այդ նույն անձնավորությունն եք, որ հարձակվել եք իմ գործընկերների վրա։ Դուք իրավունք չունեք։ Ես այն իրավունքն ունեմ, որ ոչ մեկը չունի։ Դավայ, մի գնացեք իրան նկարեք, դե մի նկարեք։ Նախ հանգիստ խոսեք, ընտրեք, ընտրեք, ընտրեք ձեր բառապաշարը խոսելիս։ Փաստն եմ արձանագրում։ Ներողություն, ձեր դուրը կգա, որ օրինակ տիկնոջ հետ ձեր հայախառն արտահայտություններով, հայախառն արտահայտություն, հարձակվել եք գործընկերոջս վրան, ձեր վրան հարձակվել տեսանյութերը կան, տեսանյութերը կան, ուղիղ եթեր է եղել, ուղիղ եթեր է եղել, դուք մոլորության մեջ եք, ուղիղ եթեր է եղել, ուղիղ եթեր, ուղիղ եթեր է եղել ախր, ուղիղ եթեր, ես չեմ մեռե, ուղիղ եթեր է եղել, ուղիղ չի ասի անասուն, ուղիղ եթեր, մենք ինչի քեզի բան չենք ասում բա։ Խուլիգանական պահվածք դրսևորած անձին, իրեն հայհոյած անձին, եթե նույնիսկ ասած լինի, ճիշտ արած կլինի։ Ես իմով են ինչ են մեր գեղին ասում անասուն, մենք կտրամարենք ասել, էլ գնաս անասունը։ Սաղ գյուղը 3-4 հոգին է, այն 3-4 հոգին են, ովքեր մշտապես գալիս են այստեղ խոչընդոտում են նաև քահանաների մուտքը։ Ուր է։ Ես այս գյուղում եմ, չեմ տեսնում ձեր ողջ գյուղը։ Այս 3-4 հոգին է։ Այս 3-4 հոգին է պարբերաբար։ Դե որ ասում եք գյուղը, գյուղի անունից մի խոսեք, 3-4 աջակիցը դա գյուղ չի։ Երբ որ ամբողջ գյուղը այստեղ տեսնեմ, նոր գյուղից կխոսեք։ Գյուղը ամբողջ Ամբողջ գյուղի անունից ինչի եք խոսում։ Լավ եմ անում, խոսում եմ։ Ամբողջ գյուղի ձեզ լիազորել են ամբողջ գյուղի անունից խոսել։ Բայց այդ դեպքում ձեր անունից խոսեք։ Ինչ ես ուզում։ Ձեր դուք եք ուզում, դուք եք միջամտում։ Ով չի սաղ հոգե ընդ լավ հոգևոր։ Իսկ դուք առհասարակ տեղյակ եք, որ եկեղեցու դռները չպիտի փակել։ Էդի գնա։ Իսկ դուք փակում եք քահանաների առաջ անգամ։ Գնա հեռու, նույնիսկ գործ չունես։ Դուք եք գալիս խոսում, ես էլ ձեզ խոսելու հնարավորություն եմ տալիս։ Մեր գոլեգային ահաբեկերի, կով ահաբեկ, կասի անասուն են, ստե մարդ չեն։ Ես ասացի ուղիղ եթեր է եղել, իմ գործընկերուհին նման բան չի ասել, բայց եթե իրեն հայհոյած անձին նույնիսկ նման բան ասել, շատ ճիշտ կասեր։ Ես քեզի վիրավորել եմ, ինչի չեմ վիրավորում, գեժ եմ ես։ Որ դու հարց տաս նորմալ, ով է գեժ քեզի բան ասի։ Ուղիղ եթեր։ Մեր նահատակներին առողջություն քեզի արի Ասա լքուլ, ասա թենամ։ Հա? Ում է? Ով է? Որ չի թողում։ Նշանակվել է այստեղ, բայց Տեր Մանուկն ով է։ Այ մարդ գնա այդ նշանակում։ Պատի վրա նստի։ Եթե տես կարելի է նորմալ դռնով մտնել։ Տեր Մանուկ ով է։ Հոգևորականով նշանակվել Ուրեմն իրան լավ չի պահել, չի։